Ganach vitkhari en kuzenutak irens hasaki karkov zalpatak miasim bazmats mishrjan kazmats kefeinanum yev urakhanum mer haska papere u mer hayrere gyughi terere Մենք արուկ ուժիր գեղջուկ մանուկներ, երեք դասընկեր, նրանց առաջին գլխաբաց կանգնած, ձերքերս խոնար սրտներից դրած, զիլ ուժեղ ձայնով նրանց ենք սպասում, թաղ ենք ասում. Երբ զվարտաձայն մեր երգը լրեց, մռայլ թամադեն բեհերն ոլորեց, նրա հետ վերցրին լիք բաժակները բոլոր մեծերը, ու մեզ օրհնեցին. Օպրեք, երեխեք, բայց մեզ պես չապրեք. Ժամանակն անցավ, նրանք էլ անցան, զվարդ երկերս վշտալի դարձան, և ես հիշեցի մեր օրը լալիս, թե մեզ օրհնելիս ինչու ասացին, ապրեք, երեխեք, բայց մեզ պես չապրեք. Հաություն ձեզ, մեր անբախտ պապեր, ձեր տան ջողծավը մեզ էլ է պատել, այժմ տխրության, թե քեֆի ժամին, մենք էլ օրհնելիս մեր զավակներին, ձեր խոսքն ենք ասում, ապրեք, երեխեք, բայց մեզ պես չապրեք.